երիտասարդներին նոր գաղափարներով վարակելու, նրանց մտավոր պոտենցիալը մեր երկրի համար օգտագործելու եւ Հայաստանի Հանրապետության սոցիալ-տնտեսական խնդիրների լուծման գործընթացում երիտասարդներին ներգրավելու համար էր, որ 2016 թվականին Հայաստանի Հանրապետության սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարությունը հայտարարեց 100 գաղափար Հայաստանի համար հանրապետական երիտասարդական մրցույթը։ Սա այս ծրագրի առաջին փորձն էր, այս անգամ անշուշտ հեռու ենք այն մտքից, այն համարելու բավարար, լավ կազմակերպված կամ մյուս գերագնահատող այսպես բառերով, բայց համարեն դեպս առաջին համար իրեն պետք է համարել կայացած։ Մենք ձեռնամուխ ենք եղել այս ծրագրի իրագործմանը հստակ նպատակ ունենալով եւ ցույց դնելով, որ մեր կառավարությունը, մեր պետությունը էապես կարևորում է նորարարական մոտեցումները առհասարակ, լինեն դրանք հասված երիտասարդ մարդկանց կողմից, թե մի քիչ ավելի առաջացած տարիքի մարդկանց կողմից։ Առաջին անգամ անցկացվող 100 գաղափար Հայաստանի համար հանրապետական երիտասարդական մրցույթը ամփոփում է արդյունքները։ Եկավ այն պատասխանատու օրը, երբ երկրորդ փուլ անցած մասնակիցներն իրենց գաղափարներն արդեն զեկույցի միջոցով պիտի ներկայացնեին փորձագետներին։ Կարևոր հատկանիշներից այն է նաև, որ այն սպეციფიկ կլինի հենց հայերի համար։ ՀՀ-ում կրծքագեղձի եւ արգանդի վզիկի քաղաքացիի կանխարգելման եւ ավարտորոշման ուղղված տեղեկատվական արշավ։ Մշակենք բուսական սխալության խառնությունը եւ դրանցում պարունակվող առավել տարածված սինթետիկ կանաբինոիդների փորձագիտական հետազոտության մեթոդիկա։ Ներկայացնում ենք արտաքին ամպերի հայտնաբերման եւ չեզոքացման լազերային համակարգ։ Մեծ տարածքներ ծածկելու համար բազմաթիվ կայաններ են պետք։ Պրոյեկտը ինկուբատոր է։ Ծույլը ստացել ենք եւ արդյունքում մինչեւ հիմա են նրանք կան։ Օտելի բույսերի աճը մոտավորապես 50-60%-ով։ Մենք ստեղծել ենք արգային էլեմենտների նոր գնդաձև համակարգ։ Նախատեսական կոտկեն նյութերի համար կոմպոզիտային սոցիալներ եւ սոցիալներ հաճոյան ջրերի մասնակցման համար։ Որի նպատակը կանոնը հետեւյալն է՝ փոխտեղծել համակարգ, որը կփոխանինի մասամբ սահմանապահին։ Ես ուղղակի չեմ ցույց տալու անել, ասենք որ ավելի մասշտաբային դիտարկել։ Հա, ինձ որ մնա ես տանգել կնախագծեի ուղղակի մաս կազմելով այդ շարժմանը մենք առաջարկում ենք լավարկման մեր ուղղությունը սմարտ տարիտեսախցիկները ներկայացված համակարգերով։ Այսօր ներկայացնում ենք քառակող խաչմերուկում ուսացուցիչ կանաչ լույսի կառավարումը ոչ ստարտ տրամաբանության մեթոդով նախագիծը։ Ես ներկայացնում եմ բրենդի ստարտափը։ Ներկայացնում եմ պատրաստական թիվում կամ միշտ պատրաստ նախագիծը։ Իսկ դրանցից որոնք էին մրցույթի լավագույն նորարարական գաղափարները, եկել է արդյունքները ամփոփելու ժամանակը։ Ամփոփելով ծրագիրը, կուզեմ նշել, որ ներկայացված աշխատանքները մեծ մասը բավականին հետաքրքիր էին, ունեին տեխնիկական լուծումներ, ունեին նորարարական մոտեցումներ։ Ժամ 20 րոպե թե ինչքան էր, մենք նստեցին, որովհետև չէին կարող գայինք ընդհանուր արժային ինչի համար։ Ստացվեց, որ մենք պետք է տանք ընդամենը 4 մրցանակ, պետք է տանք 4, բայց առաջի, ոնց որ ասած, ընթերցմամբ մենք բոլորս եկանք եզրակացության, ախր չէ որ 4-ը չեն, 6-ն են ախր։ 6-ը մրցանակ է, բայց որից պետք է 4-ը ընտրես։ Այդ 6-ից մենք երկար ժամանակ չէին կարողանում 4-ը ընտրեինք, շատ երկար ժամանակ, չէին կարողանում։
Եվ այսպես 100 գաղափար Հայաստանի համար հանրապետական երիտասարդական մրցույթի 5 ամանակարգերի հաղթողներն են։ Գյուղատնտեսական գիտություններ ամանակարգում որպես լավագույն գաղափար է ճանաչվում Կարկտային ամպերի հայտնաբերման և չեզոքացման լազերային համակարգ ծրագիրը։ Շնորհակալ եմ, կուզեմ, որ շնորհակալական լինի այս ծրագիրը, որպեսզի երիտասարդները հնարավորություն ունենան ներկայացնել իրենց գաղափարները ի նպաստ Հայաստանի զարգացմանը։ Տեղեկատվական գիտություններ անվանակարգում որպես լավագույն գաղափարը ճանաչվում Crossroads ծրագիրը։ Հարություն Հարությունյան։ Սա թե ինձ համար, թե այլ երիտասարդների համար համոզված եմ նոր խթան կհանդիսանա իրենց գիտական և կրթական ուսումնասիրությունների ասպարեզում։ Բժշկական և դեղագործական գիտություններ անվանակարգում որպես լավագույն գաղափար է ճանաչվում կրծքագեղձի քաղցկեղի ախտորոշման նոր գենետիկական թեստ ծրագիրը։ Բավական ոգևորված ենք և ավելի շատ այս մրցանակը նաև պարտավորեցնող է, որպեսզի մենք իրոք վերջնական վիճակի հասնենք մեր գաղափարը, շատ շնորհակալություն երիտասարդային սպորտի նախարարության այս մրցույթի համար։ Տեխնիկական գիտություններ անվանակարգում որպես լավագույն գաղափար է ճանաչվում Energy Globe ծրագիրը։ Շատ ուրախ ենք ու շնորհակալ ենք սպորտի նախարարությունից, հուսով ենք, որ հաջորդ տարիներին ավելի շատ մրցանակային տեղեր կլինեն ավելի լավ թիմերին։ 4 գլխավոր մրցանակներից բացի փորձագիտական հանձնաժողովը որոշեց նաև 2 խրախուսական մրցանակ տրամադրել։ Առաջարկությունը հետևյալն էր, որ 4 մրցանակը տանք, բայց խնդրենք այն սպոնսորներին, որոնք ֆինանսական աջակցություն են ուրեմն առաջարկել այս ծրագիրը իրականացնելու համար, առաջարկություն տան, որ են 2-ն էլ, թեկուս խրախուսական, բայց ինչ-որ մի մրցանակ ստանան, այդպես էլ եղավ։ Առաջին խրախուսական մրցանակին է արժանացել բնական ծակոտկեն նյութերի հիման վրա կոմպոզիտային ֆլոկուլանտների ու սորբոնտների թափոնային ջրերի մաքրում ծրագիրը։ Շնորհակալություն 100 գաղափար ծրագրի կազմակերպիչներից, շնորհակալություն։ Երկրորդ խրախուսական մրցանակին է արժանացել մրցույթի ամենափոքր մասնակիցը, 16-ամյա Հասմիկ Մնացականյանը, պատրաստական թիկունք ծրագրով։ Ես ձեր 16 տարեկան եմ և այսպիսի փոքր քայլելով սկսում եմ, որպեսի հետագայում ավելի մեծ նախաձեռնություններով ներկայանամ, ոգևորող է և ավելի առաջ եմ ուղում դեպի նոր գաղափարներ։ Ես այստեղ ամենևին չեմ կարևորում հաղթող, չհաղթող այսպես հանգամանքը, շատ կարևոր էր, որ մարդիկ տեսան, որ կա մի հարթակ, որտեղ կարելի են ներկայացնել որոշակի թեկուզ ոչ մինչև վերջ հղկված նորարական մոտեցումներ և որտեղ կան մարդիկ, որոնք մասնագիտական որոշակի որակները ոշտված ուշի ուշով լսեն, հետևեն, գնհատեն, փորձեն օգնել, շտկել հետագայի համար, սա շատ ավելի կարևոր հանգամանք եմ ես գնհատում։ Յուրաքանչյուր հրաշալի հայտնագործություն աշխարում ծնվել է նախ որևէ մեկի մտքում միայն, իսկ հաջողության գաղտնիքը պարզապես ուժ ու եռանդ չխնայելն է գաղափարը կյանքի կոչելու համար, կասի յուրաքանչյուրը, ով հավատում է իր գաղափարներին։ Ահա և վերջ, 100 գաղափար Հայաստանի համար հանրապետական երիտասարդական մրցույթի առաջին փորձի արդյունքները հաջողությամբ ամփոփված են, իսկ ձեր գաղափարները նախապատրաստեք արդեն հաջորդ տարվա համար։ Հավատով ու համոզմունքով, որ հենց ձեր գաղափարն է ճանաչվելու լավագույնը Հայաստանի համար։